Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ, ուզեցա նաև այս ֆորմատով բացահայտել Փաշինյանի հերթական մանիպուլյացիան, որովհետև այս անգամ ինքը իրան գերազանցել է։ Նախ լսենք, թե ինքը ինչ է ասել երեկվա հարց ու պատասխանին, գիտեմ տհաճ է, բայց դե լսենք։ Այսինքն ինչ է անում Փաշինյանը։ Ինքը ասում է, մենք մի քանի անգամ բարձրացրել ենք կենսաթոշակը, հետո սպասում է մի քիչ, որ իր այդ SMM-շիկները կամ Perfect TV-ի աշխատողները հասցնեն կտրեն դա ու տենց տարածեն, ու հետո ասում է տարբեր որոշումներով։ Այսինքն խոսքը ոչ թե գնում է մի քանի անգամով պատիկով կենսաթոշակները բարձրացնելու մասին, այսինքն 1000-ը, 2000, 2-ը, 4, 4-ը, 8 եւ այլն դարձնելու մասին, այլ ուղղակի մի քանի որոշումներով պայմանական 1000-ը սարքել 1200, հետո 1200, 1300, 1300, 1400 ու այդպես շարունակ։ Սա լավ օրինակ է, թե ոնց է Փաշինյանը ստում, ոնց է Փաշինյանը մանիպուլացնում։ Այս նույն տրամաբանությամբ ինքը կարող էր ասել, մենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների աշխատավարձը կամ եկամուտները որոշել ենք կրկնապատկել։ Հետո մի քիչ սպասի, մի քիչ պաուզա տա ու ասի, բայց սկսել ենք ՔՊ վերնախավից։ Ու այսպես շարունակ։ Տաք հագնվեք, սիրելի քաղաքացիներ, ու մի հավատացեք տարբեր բավական ցածր որակի պոպուլիստների ասածներին։ Այդ երկուսը հիմա նույն չափ կարևոր են։